Հուլիսի 10-ից Կիրանց գյուղով անցնող միջպետական ճանապարհը չի գործի։ Դրան փոխարինում է Աճար կուտով անցնող այլ ընտրանքային ճանապարհը, որն արդեն ասֆալտապատ է, զուգահեռ նաև աշխատանք է ընթանում։ Դպրոցի հարակից հատվածում, որտեղ սահմանային 3 մետրանոց պատ է կառուցվում, ճանապարհը փորված է։ Ենթադրաբար այդ հատվածում պատը շարունակվելու է մինչև Շալարեր։ Սահմանային հարցերի մասին լրագրողները հետաքրքրվում են ԱԱՑ փոխտնօրենից։ Կիրանցում, եթե թշնամին հարցակվի մեր սահմանների վրա, ԱԱՑ-ը սահմանապահ զորքերը ո՞նց են պահպանելու մեր սահմանները։ Հասցի հարցը, չեմ տալի ժողովուրդ, հասկացա։ Կիրանցի թեման պաշտպանության հանձնաժողովի նիստի առանցքում էր Գեղամ Մանուկյանի խոսքով, այնինչ տեղի է ունենում Տավուշում, հակասում է պետական սահմանի օրենքին։ Ասում է, կա սահմանային գոտի եւ սահմանային շերտ, հասկացությունը ըստ որի սահմանային գոտին մինչեւ 5 կիլոմետր լայնությամբ է, սահմանային շերտը մինչեւ 1 կիլոմետր։ Սահմանային շերտի համար կան սահմանափակումներ, օրինակ այդ տարածքում արգելվում է ոգելից խմիչք օգտագործելը, ընտանի կենդանիներ արածեցնելը, առևտրային գործունեությունը, իսկ Կիրանցում Փշալարերից մոտ 15 մետր այն կողմ տուն է։ Ո՞նց եք պատրաստում կանոնակարգեր, որպեսզի Կիրանցի բնակիչների ամբողջական կենսագործունեությունը չխաթարվի, որտեղ համաձայն ես օրենքի պայմանական Կիրանցուի այդ բնակիչը որևէ առիթ եթե տանը լինի, համաձայն օրենքի արգելվելու է ոգելից խմիչքի օգտագործումը։ Ես ձեր հարցին խորքային առումով չեմ կարող պատասխանել։ Իսկ Անդրանիկ Սիմոնյանը խորհրդարաններ եկել Արցախցիներին վերաբերող նախագծով։ Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցող իրադարձություններից հետո Արցախի ազգային անվտանգության ծառայության բազմաթիվ աշխատակիցներ ցանկություն են հայտնել շարունակելու ծառայությունը Հայաստանում, ինչը օրենքը թույլ չէր տալիս։ Հիմա դրա համար իրավական հիմքեր են ստեղծվում։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունում թափուր պաշտոն առաջանալու դեպքում ծառայության կարող են ընդունվել եւ պաշտոնի նշանակվել նաեւ 2023 թվականի սեպտեմբերի 19-ի դրությամբ Լեռնային Ղարաբաղի ազգային անվտանգության ծառայությունում պաշտոն զբաղեցրած անձին միաժամանակ հաշվի առնելով Լեռնային Ղարաբաղում նրանց ծառայության ժամանակահատվածը զբաղեցրած պաշտոնը եւ կոչումը։ Այս կարգավորումը գործելու է մինչև 2025 թվականի հուլիսի 1-ը։ Դրանից կարող են օգտվել այն անձինք, որոնք ընդունեն հայաստանի քաղաքացիություն։ Այն կոնտինգենտ, որ արագ անցելաստուգման փուլերը իրենք կլրացնեն մեր հարաժեշտ ուժային կառույցի համապատասխան ստորաբաժանումները եւ դրանով մենք ունենանք շատ արժեքավոր համալրում։ Լեռնային Ղարաբաղի ազգային անվտանգության ծառայությունում կան բազմաթիվ բարձր որակի պրոֆեսիոնալներ եւ եթե նրանք ցանկություն ունեն իրենց ծառայությունը շարունակել Հայաստանի Հանրապետությունում եւ ծառայել Հայաստանի Հանրապետությանը, իհարկե պետք է այդ ամենը կարգավորել եւ իրական հնարավորություններ ստեղծել, որպեսզի այդ պրոֆեսիոնալներին մենք չկորցնենք եւ ինչի կարիքը մենք շատ ունենք այսօր։ Նախագիծը դրական եզրակացությամբ ընդգրկվեց ազգային ժողովի արտահերթ նիստի օրակարգում։ Իզաբելա Հովանեսյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։